Մենք մի հատ շատ կարևոր բան կա, ընդհանրապես նշանակովի պաշտպանում հրաժարական չի լինում, որովհետև ընտրովի պաշտոններում ավելի շատ հրաժարական լինում, նշանակովի պաշտոններում հրաժարական չի լինում, ազատման դիմում է լինում։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ պետք է տրամաբանության շրջանակներում դուք չեք ստացում, որ Վանեցյանը վարչապետի որոշմամբ հեռացել, այո, շեշտադրում այդ մասինը։ Բնականաբար վարչապետն է այդ պաշտոններում նշանակումներ եւ ազատումներ կատարում, եւ շատ կարեւոր է, որ մենք հստակ իմանանք, որ այդ պաշտոններից հրաժարականներ չեն։ Հրաժարականը կարող է լինել բնակազմային ժողովի պատգամավորի հրաժարականի դիմում, այս առումով։ Ինչ վերաբերում է ինչ գործընթաց եղել, հնարավորինս բաց վարչապետը դրա մասին խոսել է եւ գող չի եղել աշխատանքից, եւ բնականաբար որոշում է կայացել։ Ամբողջովին այս որոշումը գտնվում է վարչապետի լիազորության տիրույթում եւ վարչապետը որոշում է։ Կոնկրետ կան գործընթացային Դեք վարչապետը այնինչ ասել է, համապատասխանում է իրականությանը, եւ այս առումով մի շատ կարեւոր բան եմ ուզում ֆիքսել։ Ընդհանրապես քննարկվում է, արդյոք գերագույն գլխավոր հրամանատար է վարչապետը, թե ոչ։ Գիտեք, որ սահմանադրական փոփոխություններից հետո Հայաստանում սահմանադրության մեջ նշվել է, արդյոք կա գերագույն գլխավոր հրամանատար, թե ոչ, նշվել է պատերազմական։ Ես կարող եմ հարց տալ, Հայաստանը հիմա պատերազմի մեջ է, թե ոչ, դուք պատասխանում եք դրա։ Դե յուրը պատերազմի մեջ է, փաստացի բոլորս։ Փաստացի, բայց դա շատ կարևոր է, չէ, եթե փաստացի մենք պատերազմի մեջ ենք, ես հասկանում եմ, որ համանդրությունը շատ կարևոր է, բայց համանդրությունը ֆիքսելա մի բան, որ իրականությանը որոշակի խնդիրներ ունի։ Այսինքն այն ժամանակ, որ գրում էին համանդրությունը, իրենք նկատի են ունեցել, որ կա գերագույն գլխավոր հրամանատար, որտեղ ժամանակին համանդրության փոփոխությունների նախաձեռնողները նշում էին, որ վերացվում է այդ ինստիտուտը, այսպես ասած, միայն պատերազմի ժամանակ։ Հիմա փաստացի Հայաստանը լինելով պատերազմի մեջ, փաստացի համանդրություն փոփոխողները կամ փոփոխողը մեկ անձ է դա եղել, եւ մեկ անձի համար համանդրություններ գրվում, եւ ես լինելով այդ համանդրությանը դեմ, նաեւ դեմ եմ եղել այդ կետին, եւ բազմից խոսել եմ, որ դա բաց է առաջացնում, եւ մենք հիմա էլ մեր քննարկումներ, մեր հանրային դիսկուրսում բախվում ենք այդ խնդրին։ Մարդիկ ենում ասում են, բա համանդրությունով գրված է, որ միայն պատերազմի ժամանակ, եւ հարցը առաջանում, արդյոք այսօր Հայաստանը պատերազմի մեջ է, թե ոչ։ Եթե պատասխանը այո է, դե ֆակտո մենք պատերազմի մեջ ենք, ապա համանդրությունը որոշակի չափով նաեւ ինձ համար պատասխանում է այդ հարցին։ Պարոն Գրիգորյան, ի՞նչ է իրականում Վանեցյանը, կարող է հովանավորչությամբ զբաղվել, մի տարի ու կես եղել է ձեր թիմի անդամ, նա կարող էր այս ընթացքում թաքցնել ինչ-որ անձանց, որոնք կոռուպցիոն, այսպես ինչ-որ սխեմաներում ներգրավվածություններ ունեն։ Եթե այդպիսի բաներ լինեն, ես կարծում եմ իրավապահ մարմինները կզբաղեն եւ այդ հարցի պատասխանը իրենք կտան։ Պարոն Եղանակյան, կանանավարը Վանեցյանը հատել է, ինչից է առաջացել այդ խնդիրը, դուք տեղ եկեք, որ պահից սկսված են հակասությունները խորացել։ Հակասությունների եւ այլ թեմաների մասին ես այս պահին չեմ կարող ինչ-որման ասեմ, ինֆորմացիան ամբողջովին ինչ կա, ինչ անհրաժեշտ է խոսել հրապարակային, դրա մասին խոսել է Վանեցյանը ինքն է հրաժարականի ով է վարկած, այդպիսի վարկածով է շրջանը, ով սոս ցանցերում, թե դեղի մամուլում։ Կա այդպիսի բան եղել է, այդպիսի վտանգ։ Այդպիսի վտանգ ես չեմ տեսել։ Պարոն Գրիգորյան, Արթուր Վանեցյանը ինքն է հրաժարականի տեքստ ներկայացրել, գրելով, որ ես հրաժարական եմ, բայց դուք էլ ասում եք, որ չի կարող հրաժարական տալ, նրան հեռացնել են, սա ո՞նց հասկանալ։ Նայեք, ես ասեցի, որ նշանակովի պաշտոններում, ազատման դիմում են գրում, նշանակովի պաշտոններում չեն կարող հրաժարականի դիմում գրել, ազատման դիմում են գրում, ես դրա մասին եմ խոսել։ Իսկ օսիպիալի նախաձեռնել, որ ինքը ազատման դիմում է։ Հնարավորություն է տրվել ազատման դիմում ներկայացնել, որ այստեղ շատ կարևոր է դրանք հաշվի առնել։ Հրաժարականի դիմում չի կարող գրվել նշանակովի պաշտոններում։ Նշանակովի վարչապետն է նշանակում այդ պաշտոնը եւ հնարավորություն է տալիս, վարչապետը կարող է հնարավորություն տալ ազատման դիմում գրել կամ էլ
վարչապետը ինքը որոշում կայացնել ազատել աշխատանքից։ Վարչապետին այդպես ցանկացել որ բնականաբար որ իր թիմը ազատել ոչ թե նա։ Վարչապետն այդ որոշումը կայացրել, դրա համար պետք է իր թիմակիցներին ինչ որ բան ասել։ Դուք Սիպյանի ազատման ցերասվել հետաքրքրություն այո։ Նայեք, կայքում նման հարաբերակում անելը որևէ ձև չի համապատասխանում պետական կառավարման ամբողջ սկզբունքներին։ Մեկ էլ եմ նշում, որ այդ պաշտոնից հրաժարական չեն կարող ներկայացնել եւ այդպիսի հայտարարությունները չի կարող մնալ նամանավանդ անվտանգության համակարգի այդպիսի կառույցների կայքերում։ Լավ, իսկ Օսիպյանն ինչ էր արել, թույլ ղեկավարել, ինչ էր ոստիկանությունից գլուխ չեր հանում, 1 տարի աշխատեց ի վերջո եւ խորհրդական լինելով ոչինչ չփոխվեց դա։ Հետ թերապևտական Հայաստանում բոլորի նկատմամբ կան մեծ պահանջներ։ Հնարավոր է, որ որոշ մարդիկ այդպես պահանջները չկարողանան իրականություն դարձնել, որտեղ խնդիրներ է դրված, որ պետք է Հայաստանում լայնամասշտաբ բարեփոխումներ կատարել։ Հեղափոխության ընթացքում հնչեցված բոլոր գաղափարները եւ մտքերը պետք է կարողանանք իրականություն դարձնել։ Որոշ կերատեսության ղեկավարներ միինչեւ այս պատասխանը դեռ չեն կարողանում եւ այդ դրա համար վարչապետը որոշում է կայացել եւ այս առումով նոր պահանջներ է դրվել, հա, ավելի շատ ոչ թե նոր պահանջներ, այլ հնի ավելի շատ նորացած, որ համապատասխանում է այս պահին ինչ արդյունքներ գրանցել ենք այդ առումով առաջ գնալու համար։ Պարոն Գրիգորյան, օրինակ ինչ գործերով է Վանեցյանից դժգոհ եղել պարոն վարչապետը, կամ որոշակի այդպիսի գործեր։ Գիտեք, որ ազգային անվտանգության աշխատանքների մեծ մասը եւ այդ մասին հարաբերական դժվար է խոսել։ Եվ վերջին հարցը, հա, վերջին հարցը։ Բարբերաբար պարոն Վանեցյանն ասում է, որ կխոսի։ Այդ ինչի մասին նա կարող է խոսել։ Ես կդժվարանամ ասել, թե ես անվտանգության համար երկրի, հա, իր հայտարարությունը։ Կամ կուսակցություն նոր բացի։ Կուսակցություն բացելու մասով որը է խնդիր չեմ տեսնում, իսկ ազգային անվտանգության մասով ես չգիտեմ ինքը ինչի մասին է ուզում խոսել, շատ կդժվարանամ ասել, բայց դժվար է կռահել մարդը ինչի մասին կարող է ցանկանալ։ Ես դրա մասին եմ ուզում ասել, որ ցանկացած անվտանգության համար պատասխանատու մարդու համարել, եթե ես ռացիոնալ եմ մտածում եմ, որ վտանգ չպետք է լինի, բայց իրացիոնալ, երբեմն վարքագծերը իրացիոնալ են, եթե այդ վարքագից իրացիոնալ լինի, բնականաբար վտանգ է ներկայացում, բայց ես հույսով եմ, որ դա ինչի մասին էլ խոսամ, կմնա ռացիոնալության շրջանակներում եւ ընդհանուր անվտանգության տեսանկյունից մենք որոշ խնդիր չենք ունենա։ Շնորհակալություն իրավապահ, եթե հանկարծ այդպեսի բան լինի, իրավապահ մարմինները կխոսեն։ Այս բան ես որոշ չեմ կարող խոսել։